Շրջափակված հատված հնդատևական ժամանակ եւ փակվել է նաեւ այն միակ ճանապարհը, որը կապում էր անցակետը տեղադրվել եւ ըստ էության բազմաթիվ բարձրաձայնվել է, որ արցախահայցուն ցեղասպանության վտանգի առաջ է կանգնած, նաեւ ադրբեջանի այդ հրետորաբանություն ձեռնելով, ի՞նչ անում աշխարհը եւ ի՞նչ պետք է անել այն կանխելու համար, ի՞նչ պետք է արվի։ Ինչ մեսիջ եք ուղում դուք։ Նաև մենք ավելացում ենք զուգահեռ, նաև մենք երեք ազգացինք անհանգստությունը, խորը մտահոգությունը դեսպանատան, բայց ավելի հաստիական expressed by viewers. So targeted reaction to that. Well, as the United States said yesterday, we are deeply concerned about Azerbaijan's decision to set up a checkpoint on the Lachin corridor. We find it unhelpful to the peace process, and what we're focusing on now is trying to get the parties to speak together, to come up with solutions that are mutually agreed, and we will continue to support the peace process to try to move it forward. Ինչպես երեք միացյալ նահանգների կողմից նշվեց, Ադրբեջանի կողմից անցագետի տեղադրման կապակցությամբ մենք մտահոգություն ենք հայտել, որովհետև դա խաթարում է գործընթացին, եւ այս պահին մենք ցանկանում ենք, որպեսզի կողմերի միջև լինեն բանակցություններ եւ խաղաղության գործընթացին մենք պատրաստ ենք աջակցել։ Երկրորդ հարցը առաջին է եմ։ Խաղաղության գործընթացին, այս գործընթացը Սահմանին վերաբար զոհ ենք ունենում, եւ խաղաղ բանակցությունները կասես թե որ կարողանա պատասխանել, թե չէ միանգամից հաստատ։ Is this a problem, a difficulty for the peace process? Well, we find any use of violence or any provocative act to be unhelpful to the peace process. We said this before multiple times, and we will continue to try to move ahead to help the peace process move forward. Ցանկացած կիրառումը, ցանկացած սադրիչ գործողություն, դա խաղաղության գործընթացին խաթարում է այդ գործընթացը, եւ մենք փորձում ենք առաջ շարժվել, փորձում ենք ջանքեր գործադրել խաղաղության գործընթացը առաջ տանելու ուղղությամբ։ Առաջին ինդեսպան այնինչ տեղի ունենում Հայաստանի հայ ժողովրդի եւ Արցախի ժողովրդի նկատմամբ, չենք կարող բնորոշել հենց ցեղասպանություն։ I'm not in a position right now. I don't have the briefings to characterize anything, so I'm not prepared to do that. No. Այս պահին ես նման որակավորում տալու որևէ իրավասություն չունեմ։ Եվ մեր պատժամիջոցներին համարում եմ բոլոր տեսակի հորդորները կողնորոշվեք հանձով։ Ադրբեջանը համարում է բոլոր պատժամիջոցներ արդյոք միացան նահանգներին օգտագործի Ադրբեջանի եւ հենց ալիերի դեմ։ Գուցե հենց հասարակականը դա է, որ որքան հայերը decision the practical and targeted steps that will make a difference in the process. The United States has not levied any sanctions so far on Azerbaijan. Այս պահին Միացյալ Նահանգների կողմից Ադրբեջանի նկատմամբ կիրառված պատժամիջոցներ չկան, and I can't comment on what we might do in the future. Եվ իսկ թե ինչ կանենք մենք ապագայում, այդ մասին ես չեմ կարող որևէ մեկնաբանություն տալ։ Շնորհակալություն։